Լուիզա, իսկ դու թոք շոուներ սիրում ես? Այո։ Մանավանդ որ թոք շոուների ժամանակ կարող ես տեսնել ինչ ասես։ Ոչ միայն ինչ ասես, այլ նաև ում ասես։ Եվ այսպես, այսպիսի մի իրավիճակ թոք շոու Women's Club-ի բեմում։ Երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք կիսապաստ լուսամուտներից ներս։ Եթերում է երկրի թիմ մեր թոք շոուն և նրա հաղորդավար Հրաչ Մուրադյանը։ Մենք այսօր լուս կսփռենք ամենահայտնի, ամենախորհրդավոր պատմության վրա։ Եկեք միասին պարզենք կարմիր գլխարկի առեղծվածային պատմությունը և որտեղ է կորել կարմիր գլխարկի տատիկը և ձեր ջերմ ծափարությունների ներքո եկեք դիմավորենք կարմիր գլխարկին։ Նախ, սկզբի համար հարցնեմ, ինչու է ձեր անունը հենց կարմիր գլխարկ։ Դե Հրաշ ջան, եսի ունեմ, ես եմ հակնում։ Հիմա ես քեզ հարցնեմ, ինչի կոշիկ չես հակել։ Չէ, ես կոշիկ հակել եմ, սրանք ուղակի թափանցիկ են, սրանց նասկիներն էլ ունեմ։ Թափանցիկ նասկիները տելևիզորով տեսել եմ, Հրաշ ջան։ Կարմիր գլխարկ, պատմեք, տեսնեմ ինչպես տեղ ունեցավ դեպքը։ Դե, մայրիկս կարկանդակներ էր թխալ, ասավ ես կարկանդակները մուտ ու ցուրտ անտառի մեջովը տար հասցրա տատիկի տուն, թող ուտի, թոշակառու կնիկա։ Մի րոպե, ձեր մայրը ձեզ միայնակ ուղարկել է անտառ։ Հա, Հրաշ ջան, իմ մայրիկը ինձ պարբերաբար ուղարկում է մուտ անտառը, ու այդ օրը ես մուտ անտառումը հանդիպեցի Գայլին։ Նա ինձ ստում էր, փուչ խոստումներ էր տալի։ Ինչ էր ասում ձեզ Գայլը? Դե ասում էր, ես մենակ քեզ եմ սիրում, հա, ու ասում էր, որ տատիկի տունը այդ ճանապարհով ավելի կարճ է։ Դե ես էլ անփորձ աղջիկ, հավատացի նրան ու գնացի իրա ցույց տված ճանապարհով, ու ասեցի, ես էլ քեզ եմ սիրում։ Հետո հասա տուն, մտա ներս ու տեսա։ Մի ոպե, մի լացեք, խնդրում եմ, մի լացեք, կարճատև դադարից, հետո մենք կշարունակենք երկրի թիվ մեկ թոք շոուն և նրա հաղորդավար Հրաչ Մուրադյանը։ Շարունակում ենք երկրի թիվ մեկ թոք շոուն և նրա հաղորդավար Հրաչ Մուրադյանը, շարունակում ենք, խնդրեմ լացեք, շարունակեք, մտաք ներս, տեսաք ինչ։ Տեսա, որ Գայլը պարկած ան կողնումը, նույն ինքը մաղճակալին, տատի չկար, գազնել վառած էր։ Այսինքն ձեր մայրը ձեզ միայնակ ուղարկել է անտառ, այո, այնտեղ դուք հանդիպել եք Գայլին, որը ձեզ սխալ ճանապարհ է ցույց տվել, հասել եք տատիկին տուն, տեսել եք տատիկը ներսում չէ, այնտեղ է Գայլը, այո։ Ա, ճշմարտացի, Հրաշ ջան։ Ես ինչ անհետաքրքիր պատմություն եմ։ Չեմ հասկանում, դուք մեր հաղորդումները չեք նայել, մեզ action-ա պետք, action, հասկանում եք, action։ Լավ, եկեք տաղավար հրավիրենք կարմիր գլխարկի մորը։ Ես տաղավար եմ հրավիրում կարմիր գլխարկի մորը։ Հպրեն զբաղեցրեք մորը։ Բարև Հրաչ, պարոն Հարա գիտարան գիտայտազոտական Հրաչ։ Կարը ձեզ տիկին մայրիկ, մենք նոր պարզեցինք, որ դուք գիշերվա հազարին երեխային ուղարկել եք անտար։ Ճիշտ է դարձոք, թե ոչ։ Այո, մենք աչկերի դրվածքով ժառանգաբար մայր և աղջիկ ենք։ Այո, ճիշտ է։ Կներեք էլի, իհարկե, բայց դուք
Մայրեք, թե քերակին, ես չեմ հասկանում։ Այդ մութ գիշերով, այդ աղջիկ երեխուն ուղարկում է անտառով մեկ եսի մուր, որինչ, չեք անհանգստանում ընդհանրապես։ Ճիշտ ասած, ես երեկոյան ժամեի գործ էի անում, դրա համար չկարողացա անհանգստանալ։ Ինչ գործ, ընկերուհի, ինչ գործ։ Ես լոդերով եմ զբաղվում, ճիշտ ասած, բաներ եմ անում, ֆուրեր եմ օգտագործում, նաև ինչու՞ չէ, ուբերներ եմ կարգավորում, տարբեր տիպի ուբերներ, նաև Մակդոնալդսի գործակալություն։ Իդեպ, ես մոռացա ներկայացնել մեր էքսպերտներին։ Հոգեբան, հոգեթերապևտ, նիվ, ծառայությունները։ Մանիկաշա մանկական զարգացման կենտրոնի տնօրեն նուֆ։ Քաղաքագետ հասարակական գործիչ նավ։ Տիկին, ուրեմն դուք հանուն փողի գիշերվա կեսին ոտքով ձեր երեխային ուղարկել եք անտառ, դուք գիտեք, որ ձեզ կարան մայրական իրավունքներից զրկեն, անամոթ։ Ախր պարոն Հարագիդյան, Հրաշ Մուրադյան, գիտարիտան զոդրականը, հազար ներխություն դուք մեր պայմանները տեսել եք, ախր Հրաշ ջան, մենք ոնց ենք ապրում։ Ես մտածեցի, որ այդ 1500 դրամ պիտի տամ տաքսուն, ասենք երեխան ուղարկեմ, դրա փոխարեն ասենք շատ լավ կլինի, որ ես ձեզ ուղալուր առնեմ, կարկադակներ թխեմ, երեխուն տվեցի, տարավ հասցրեց մամային, պատպանեմ արել, Հրաշ ջան, պարոն Հարագիդյան։ Իսկ ո՞ր ժամին եք ունեցել դեպքը։ Ավելի ուշագրավ ես ձեզ կպատասխանեմ, առավոտյան 6 PM։ Իսկ ինչ եք անում, ինչու եք այդ ժամին ուղարկում ձեր աղջկան անտառ։ Ճիշտ ասած, պարոն Հարագիդյան, այդ ժամին տարիքները շատ ավելի էժանա, բայց ով կմտածեր, որ ասենք թե անձև կգա տեղումներ կլինեն եղանակի վատթարացում։ Ներողություն իհարկե, ես ձեզ մի հարց ունեմ, էլի, դուք ընդհանրապես ծնողական պարտքի զգացում, ձեզ մոտ իսպար բացակայումա, ես չեմ հասկանում, իսպար բացակայումա, ինչպես կարելի է մի մատ երեխային ուղարկել այս մատնաչափիկի հաղորդումը, չէ՞։ Հա, ինչպես կարելի է կարմիր գլխով երեխային ուղարկել անտառ այս ցրտին, բա որ մրսի, կապտի։ Ճիշտ ասած, շատ եմ անհանգստացել, շատ, Ագիդան անհանգստացա, նույնիսկ սիրտս խառնեց։ Մտա Viber-ով տեսա, որ ինքը 13 րոպե առաջ, ասենք, օնլայն է եղել, զանգեց իրան, պտի իշկեք 2 անգամ, չգնաց ու գնաց ու ինքը չպատասխանեց։ Որպես մայր ձեր արարքին արդարացում չկա, Տիկին մայր։ Ախր Հրաշ ջան, ես մայր չեմ, ես միայնակ մայր եմ, Հրաշ ջան, ես ինձ նման ճոխություններ չեմ կարա թույլ տամ, Հրաշ ջան, դու որպես մայր ոնց կվարվեիր, Հրաշ ջան։ Իսկ որտեղ է կարմիր գլխարկի հայրը։ Կարմիր գլխարկը հայր չունի։ Ինչպես թե չունի, չի կարող կարմիր գլխարկը հայր չունենալ։ Այդ չունի։ Ավելին ասեմ, հեքիաթում ոչ մի տեղ գրած չի, որ հայր ունի։ Թաղեմ ես Սալպիերոյ գլուխը։ Ուրեմն ես հիշեցնեմ մեր հանդիսատեսին եւ հեռուստադիտողին, որ սա երկրի թիվ 1 թոք շոուն է, այստեղ ամեն ինչ հնարավոր է եւ նրա հաղորդավար Հրաչ Մուրադյանը։ Եվ մենք այստեղ ենք հրավիրել կարմիր գլխարկի հորը, դիմավորեք հորը։ Նախ եւ առաջ շնորհավոր բոլորի տամանորը եւ երկրորդ քեսեք ես հաճելի միջավայր արա, հաճելի միջավայր, ընտանիք պայլու համար եմ գնացել Ռուսաստան, է Խապումա Հրաշ ջան, ինքա հաճելի տեղը քթեք էլ է, հանդակտիկում գրանցված է որպես սեքսի արքա, կված հայտնեք իմաստը։ Ներողություն, ուր եք այսքան ժամանակ դուք։ Հրաշ ջան, ես Ռուսաստան տեղի մման խմուկ քնուկ էի։ Կարմիր գլխարկը ձեր աղջիկն է, դուք պնդում եք։ Այո, ես պնդուկ եմ։ Կարմիր գլխարկը իմ աղջիկն է, ես Ռուսաստանում դիտում էի հեռուստացույց։ Զանգ բջայինի, ասում ալու, ախպերս տունն ես, ասում եմ, բաշուտ հասի, կնիկը դեպոշ ապրում եմ, հելայիք ախպեր հասա,
Ենիկս ընդուս Նատաշան, բարմ ջան, պեջի, բան, ման, ասի դու ուլ է լրվի։ Ու տեղում վրա էր, հեկա հասաստեղ, կիսաբազ լուսամոտներ։ Հաճելի տեղ ես եք էարը, խես հաճելի տեղի գիտում։ Իսկ ինչ ունացիք Ռուսաստան ձեր աղջկան թողնելով անտառի հույսին։ Հրաժան, նախ ես կասկացում եմ, որ ես իմ աղջիկն է, ընդհանրապես նման չի, հել իմ թրաշը, սրա գլխարկը, ասեք, ես վստահ եմ, որ ես իմ աղջիկը չի, ես Դևենթեի պատասխաններ եմ ուզում, ես 23 տարի Ռուսաստանն եմ, եսի 19 տարեկան, այդ ոնց էլ ա, վարա, այդ։ Ես կմաց հայտեմ դիմագդ կպատրեմ, հրաժան, պարոն հանրագիտարան, ուզում ա կավերենի տես պահանջի, բերեք սդի դետերը թողնեսի, բերեն ես այնական, այդղան Միրոպ է լրեք, միրոպ է, լրիք, շարունակեք հայրիք, դուք ծերը ծերին չեք ապրում Ռուսաստանով։ Ես ծերը ծերին աղբեր, ավրմ է ստեղ, ստեղ է ավրմ աղբեր, յոլլա չեն կար մետայինք աղբեր, հացին կակա է ասմ ինքս ես, ու աղբեր, որոշեցի գնամ Ռուսաստան, գնացի աղպեր, ծանոթացա մի հատ աղջկա, տերեխա ունեցա, աշխտը մնդանիքը սպամ եմ։ Կներեք, էլի հարկ է կարելի ատնց։ Իարկ է, համացեք։ Ենդ հադրենք վերկացակ գնացիք, հապա ձեր ընտանիքը։ Հարգելի ժուրի, հոպար ճան, ես կարծում եմ ընտանիքը ընտանիք է, տարբերությունը որն է ինչ կապ ունի ում ընտանիքն է։ Վրաշան խապում աստթմ այս այլանդակը, մենք այլապորտում 13 րոպև հանդիպել ենք տեսնենք ամեն ինչը ստացվել է։ Արա, ներվայն ծրիր դու արդեն, ես մետ պտի ծխեմ ասեմ։ Միրոպ է հան այս ընդիվայրում ծխերն արգելվում է։ Հապեց ես ինչ սեն ընդիվայր է հրաճճա։ Իսկ ինչի եք իրար մի սուտում։ Իսկ թե ինչ միս է նախենտրում մեր հաջորդ յուրը, կպարզեն կարճատև դաթարից հետո, իսկ ես ուզում եմ հիշեսնել, որ դիտում եք երկրի թիվ մեկ թոք շոուն և նրա հաղորդավար Հրաչ Մուրադյանը։ Միշկա հերդ լավա բալես։ Լավ էլ իմ, արդեն հիվանդանցից դուրս գրվեց, արդեն կամաս կարգավորվում։ Նորմալ աս աղկենքս, ես փողը վերցիան է, էրեխում բանք է, լավ հանգրսկացիս, բայ, կեզ եմ միատ կոշիկ մոշիկ կարգնս։ Լավ էլի դը Հաճելի միջավայր ես խտեք ես լավ ես ես դումա։ Սախը իշասնեմ հերտը դեմը, կտեն է, որ ծուկ հարանից է գարու, չլավացվեք։ Մեկ ռոպես սթրվեք, իսկ այժմ ես այստեղ եմ հրավիրում այս պատմության թերևս ամենատարօրինակ հյուրին, դիմավորեք գայլ։ Արպինիստրացիա, միատ մտեք մերս, մտեք մերս, արպինիստրացիա, մտեք! Վերաշճան, ես ինչ է կանում? Այս ենցապետ, իկին մայիշ, այս ենցապետ, վերս, արպինիստրացիա, հերացեք, ռադեղեք, սավեր ծրու, նստեք! Հառաճշնով տպին Աղբեր դե դիմակովը մեկ է, որ իչ չճանաչեն մերեմ կյանքին։ Հասկացա, պատմեք, ինչպես է եղել։ Ինչ պատմեմ, ծեր և կարմի գխարկի պատմությունը, պատմեք։ Նավ ես կուկու ճան։ Աղբեր մեր բորիկը ձակ էր ունեց Հտրս խորովինք բանանիք, ասիք մի կտոր հաց ուտենք, մի կշխմենք էլ ինք ես։ Ներեցեք, հա, բայց դուք հիմա էլ եք գինովցած։
գինով ծաշեմ։ Գինով ծածեք։ Գինով ծաշեմ։ Գինով ծածեք։ Գինի չի խմում ինքը։ Վերջ աղբեր, ասեմ, կեֆներս մլոներ, ոշմ ձեզ ոսը ավես կարել իմ հատ լավ տատու համար կար մոտս։ Ասի իրկուն էթը մի հատ ուտեմ։ Վերջ հել անգարանտարձ ես կոկոնս տակասս աղբեր, մեկ ու ջուգ եմ պերաշկի հոտա կթովս, մեկ է տնամ կամի գխլարգնա աղբեր, ջուգի որ նույն տատու տուն այդում համբալը, առաս երկար ճամպ են ասին, որ չկա հարամանի, միատ իմ սրտով նենց գեշ ձևի միատ ուտեմ էլ է, հետքանը։ Իզուկ ինչ արեցիք հետո։ Հետո գնացի տուն, տենեմ տատիկը պարկացա։ Ահա, իսկ մենակ էր պարկաց։ Աղբեր, սլա մենը ոնց կարա մենակ պարկի, սլա ծեղով չեն կարա մենակ էր պարկել։ Հատի հետը մեկ էլ։ Հորը թպակել։ Այդա։ Հորը թպանչանց ես այդաղա, հրաստան ստ Կերա, միատ ծխի, որ նստսնեմ, ասի մի կիշ բարկեմ կնեմ, կնա էլը տենամ չկաղմ է։ Հիմա դուք եք կերել տատիկին, թե ոչ։ Հրաժան, դու ոնց որ նես ջոգելուց թուլ ես, ձիք ես շորը, հետ որ ասում եմ ուտել, պրյամ ուտելը չի Սրանք մեր ու աղջիկ տատու գլուխը ծամել են, որ տունը մնա իրած, դա չէ կել է ինչ մոտիվացիա պետք է ունենար, հարգելի ժյուրի միատ ասեք։ Ուրեմենք ես ճշմարտությունը պարզելու համար կապ եմ հաստատել որսորդների հետ, հիմա մենք կապ կհաստատենք որսորդների հետ։ Ալը։ Որսորդ, դուք ինձ լսում եք։ Այ Իսկ որ որսորդն եք, նրանք երկուսն են։ Ես էլ մի որսորդն եմ, որտև են մեկին արջկերելա։ Հա, ներեցեք, դուք վերջին անգամ եք տեսել տատիկին, որտեղ է նա։ Ինչ տատիկ։ Կարմիր գլխարկի տատիկը։ Ինչ կարմիր գլխարկ։ Երկություն դուք կարմիր գլխարկի միջի որսորդը չեք։ Չէ, այաղբեր, սխալ որսորդը եք զանգե։ Ես են անեկդոտի մեջի որսորդ եմ են, որ վերջ ու մար չասմ ես, հիմա չեմ ճոգում, դու որսորդ ես, թե... Տու Ահ, մամա, դա կյանքս։ Ներողություն, դու կով եք։ Ես կարմիր գլխարկի տատիկն եմ, ինձ համար տեղաշորում պարկած էի, սպասում է երբ ես ախմախը կարկանդակ կբերի, որ ուտեմ։ Իսկ մենակ եք պարկած։ Հայ աղբեր, եսի ոս կարա մենակ պարկի ծավը տանեմ, ես մտա ներս տեսա, որ այդ ոսորդներից մեկը տատին պլոտնի ուտումը։ Մենակ է։ Կեշ ձևի ուտում։ Մենակ էի պարկաց։ Եկինոն էի պես ուտում։ Մենակ էի պարկաց։ Հոլ կիլ է եղ։ Վերա, բարոյական չիր, որս տեղ բարեր չասեք։ Իչարա։ Վերեք ստի դետեկտրը նսեք։ Այս շապատվա համար այսքանը կհանդիտենք հաջորդ շապատ կանդի եթերում, բումս խաղա, բաբայ։ Լույզա, շնորակալություն հայտնենք մեր գործ ընկերներին, շնորակալություն Շենգավիթ բժշկական կենտրոնին, որտեղ մենք պարբերաբար անցնում ենք թեստավորում և հոգ ենք տանում մեր առողջության մասին։ Շնորակալություն Զարա խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն հասանելի է Զարա online հարթակը։ Շնորակալություն Մելինե գեղեցկության սրահին մեր աղջիկների բարձահարդարումը ապահովելու համար, շնորակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար և շնորակալություն Women's Club-ի ոճաբան և դիզայներ Արայիկ Գաբաջյանին։
Իսկ մենք կհանդիպենք շաբաթ օրը ժամը 21:00-ին Շանթի եթերում։ Անպայման։